Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինը ծնվել է 1952 թվականի հոկտեմբերի 7-ին Լենինգրադում, որը ներկայում հայտնի է Սանկտ Պետերբուրգ անունով։ Նրա ծնողները Վլադիմիր Սպիրիդոնովիչ Պուտինը և Մարիա Իվանովնա Պուտինը ծագում էին խոնարհ աշխատանքային ընտանիքից։ Պուտինի մանկությունը անցել է լարված պայմաններում, քանի որ այն ժամանակաշրջանում խորհրդային միությունը դեռ չէր ապակինվել երկրորդ համաշխարհային պատերազմի ծանր հետևանքներից։ Պուտինի մանկությունը նշանավորվել է որոշակի դժվարություններով։ Նա մեծացել է քաղաքի հյուսիսային շրջաններից մեկում, որտեղ հաճախ է մասնակցել փողոցային մարտերին և զբաղվել սպորտով։ Նա դեռ մանկուց հանդես է եկել որպես առաջնորդ, ցուցադրելով իր ֆիզիկական ուժն ու հոգեբանական համառությունը։ Պուտինն ակտիվորեն զբաղվում էր ջյուդոյով և սամբոյով, ինչը նրան օգնում էր ձևավորել կարգապահություն և հաղթանակի ձգտում։ Պուտինն ավարտել է Լենինգրադի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետը 1975 թվականին։ Ավարտելուց անմիջապես հետո նա միացել է խորհրդային միության ԿԳԲ-ին, որտեղ սկսել է իր ծառայությունը որպես հետախուզական ծառայության աշխատակից։ Պուտինը արագ առաջընթաց է ունեցել և 1985-ից 90 թվականներին աշխատել Գերմանիայի դեմոկրատական հանրապետությունում որպես ԿԳԲ-ի գործակալ։ Ըստ որոշ տվյալների, ԿԳԲ-ում Պուտինի կեղծանունը ցեց է եղել։ Շատերին է հայտնի, որ Պուտինը 1974 թվականին վիճակականությամբ ավտոմեքենա է շահել Զապարոժեց։ Այս տարիները նշանակալից էին Պուտինի համար, քանի որ նա հնարավորություն է ստացել խորացնել իր գիտելիքները արտաքին քաղաքականության և հետախուզական գործունեության մեջ։ Դրեզդենում նրա փորձառությունը ցույց է տվել, թե ինչպես են աշխատում արևմտյան երկրների հետախուզական ծառայությունները և ինչպիսի ռազմավարական մոտեցումներ կարող են կիրառվել միջազգային քաղաքականությունում։ Խորհրդային միության փլուզումից հետո Պուտինը վերադարձավ Ռուսաստան և միացավ Լենինգրադի քաղաքապետարանի վարչակազմին։ Այստեղ նա դարձավ արտաքին հարաբերությունների կոմիտեի ղեկավարի տեղակալ, որտեղ ակտիվ մասնակցություն ունեցավ արտասահմանյան ներդրումների ներգրավման և քաղաքային տնտեսության զարգացման գործընթացներում։ Նա կարողացավ միջազգային կապեր հաստատել և կարևոր ներդրումներ բերեց Լենինգրադի զարգացման համար։ 1996 թվականին Պուտինը տեղափոխվեց Մոսկվա և աշխատանքի անցավ նախագահական վարչությունում։ Նրա քաղաքական կարիերան արագորեն առաջընթաց ապրեց և 1998 թվականին նա նշանակվեց Ռուսաստանի Դաշնային անվտանգության ծառայության ղեկավար, այսինքն ՖՍԲ-ի ղեկավար։ Возвращение на работу в органы безопасности – это возвращение в свой родной дом. Я также, как и предыдущий директор Ковалев Николай Дмитриевич, начинал с младших оперативных уполномоченных. Он в московском управлении, я в ленинградском. Это было 23 года тому назад. Повторяю, для меня это родные стены. Но это и огромное доверие со стороны президента страны, со стороны правительства. Это у нас связано не только отношения, но и жизнь. Это была тяжелая, например, еще два слова, второй включение. Իսկ 1999 թվականին դարձավ Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի քարտուղար։ 1999 թվականի օգոստոսին նախագահ Բորիս Ելցինի կողմից Պուտինը նշանակվեց որպես վարչապետ։ Պուտինը արագորեն ճանաչում ձեռք բերեց որպես հզոր և վստահելի գործիչ։ Ելցինի անսպասելի հրաժարականից հետո 1999 թվականի դեկտեմբերի 31-ին Պուտինը դարձավ ժամանակավոր նախագահ։ 2000 թվականի մարտին կայացած նախագահական ընտրություններում Պուտինը հաղթանակ տարավ և դարձավ Ռուսաստանի նախագահ։ Глава государства заявил, что лучшим выбором стало бы избрание в 2000 году новым президентом России Владимира Путина. Я обещал, выборы в Думу пройдут в честной борьбе. И уверен, что вашими избранниками станут достойные и порядочные люди. Но нельзя забывать и о том, что через год, ровно через год, будут президентские выборы. И сейчас я решил назвать человека, который, по моему мнению, способен консолидировать общество, опираясь на самые широкие политические силы,
обеспечить продолжение реформ в России. Он сможет сплотить вокруг себя тех, кому в новом 21 веке предстоит обновлять великую Россию. Это секретарь Совета Безопасности, директор ФСБ России Владимир Владимирович Путин. Сегодня я принял решение об отставке правительства Сергея Вадимовича Степашина. Նրա առաջին նախագահության տարիները բնորոշվում էին տնտեսական վերականգնմամբ, կայունությամբ և կենտրոնացված իշխանությամբ։ Պուտինը իրականացրեց մի շարք բարեփոխումներ, որոնք նպաստեցին երկրի տնտեսական աճին և սոցիալական կայունությանը։ 2004 թվականին Պուտինը վերընտրվեց երկրորդ ժամկետով։ Այս տարիներին նա իրականացրեց մի շարք բարեփոխումներ, այդ թվում հարկային համակարգի և սոցիալական ապահովության ոլորտներում։ Նա նաև ուժեղացրեց Ռուսաստանի դերը միջազգային ասպարեզում, մասնավորապես մերձավոր արևելքում և արևելյան Եվրոպայում։ Պուտինի արտաքին քաղաքականությունը ուղղված էր Ռուսաստանի միջազգային ազդեցության մեծացմանը և ազգային շահերի պահպանությանը։ Ռուսաստանի սահմանադրության համաձայն Պուտինը չկարողացավ 3 անընդմեջ ժամկետով նախագահ դառնալ։ 2008 թվականին Դմիտրի Մեդվեդևը ընտրվեց նախագահ, իսկ Պուտինը դարձավ վարչապետ։ Այս ընթացքում Պուտինը ակտիվորեն մասնակցեց կառավարության աշխատանքին և պահպանեց իր ազդեցությունը։ 2012 թվականին Պուտինը վերստին ընտրվեց որպես նախագահ, ինչը բազմաթիվ ընդդիմադիրների և միջազգային կազմակերպությունների քննադատության առիթ դարձավ։ Ըստ վերջիններիս, ընտրությունները անցել են կեղծիքներով և խախտումներով։ Պուտինի ղեկավարման տարիները բնորոշվում են Ռուսաստանի միջազգային դերի աճով։ 2014 թվականին Ռուսաստանի կողմից խրիպի անեքսիան միջազգային մեծ արձագանք և արևմտյան պատժամիջոցներ առաջացրեց։ Այս քայլը ուժեղացրեց Պուտինի հեղինակությունը Ռուսաստանի ներսում, բայց նաև հանգեցրեց միջազգային մեկուսացման և տնտեսական դժվարությունների։ Պուտինի արտաքին քաղաքականությունը մեծապես ազդեց Ռուսաստանի և Արևմուտքի միջև հարաբերությունների վրա։ Նրա մոտեցումը հիմնված էր Ռուսաստանի ազգային շահերի պաշտպանությանը, սակայն այդ մոտեցումը հաճախ առաջացնում էր լարվածություն և հակամարտություններ։ Նա ձգտում էր վերականգնել Ռուսաստանի դիրքը որպես համաշխարհային ուժ և սահմանել իր երկրի շահերը միջազգային մակարդակում։ Պուտինի իշխանության տարիներին Ռուսաստանը մեծ ազդեցություն է ունեցել Սիրիայի քաղաքացիական պատերազմում։ Ռուսաստանը ակտիվորեն աջակցել է Սիրիայի նախագահ Բաշար ալ-Ասադին, զինվորական օգնություն տրամադրելով և ռազմական գործողություններ իրականացնելով Ասադի հակառակորդների դեմ։ Այս գործողությունները կարևոր նշանակություն ունեցան Ռուսաստանի միջազգային դիրքի ամրապնդման համար, սակայն մեծ միջազգային քննադատություն առաջացրին։ Ռուսաստանի ներգրավումը Սիրիայի կոնֆլիկտում ցույց տվեց, թե ինչպես է Պուտինը արտաքին քաղաքականությունում ռազմական ուժ օգտագործում։ Նրա այս գործողությունները մեծապես ազդեցին մերձավոր արևելքում արևմուտքի հետ կառուցած հարաբերությունների վրա, հատկապես ԱՄՆ-ի և ՆԱՏՕ-ի հետ։ Պուտինի իշխանության տարիներին Ռուսաստանը մեծացրեց իր ռազմական ներկայությունը Արկտիկայում։ Այս տարածաշրջանը մեծ ռազմավարական և տնտեսական նշանակություն ունի, քանի որ այն հարուստ է բնական ռեսուրսներով և էներգիայի աղբյուրներով։ Պուտինը նպատակ ունի ամրապնդել Ռուսաստանի դիրքը Արկտիկայում և ապահովել իր երկրի շահերը այս կարևոր տարածաշրջանում։ Պուտինի իշխանությունը հաճախ բնորոշվում է որպես ավտորիտար, քանի որ սահմանափակում է քաղաքական ազատությունները, կառավարում է մամուլը և ճնշում է ինդիմադիրներին։ Պուտինի ղեկավարությամբ իրականացվել են մի շարք սահմանադրական փոփոխություններ, որոնք հնարավորություն են տալիս նրան մնալ իշխանությանը մոտ ավելի երկար ժամանակով։ Պուտինի քաղաքականությունը հիմնված է կենտրոնացված իշխանության վրա։ Նա ուժեղացրել է կառավարությունը և սահմանափակել է ինդիմադիրների գործունեությունը։ Պուտինը մեծ նշանակություն է տալիս մեդիա վերահսկմանը։ Նրա իշխանության տարիներին սահմանափակվել է մամուլի ազատությունը, իսկ շատ լրատվամիջոցներ վերահսկվում են պետական մարմինների կողմից։ Պուտինի իշխանությունը հաճախ օգտագործում է մեդիան որպես գործիք հասարակական կարծիքի ձևավորման և պետական քաղաքականության աջակցության համար։ Պուտինը հայտնի է նաև իր սպորտային ակտիվությամբ, հաճախ է զբաղվում ձյուդոյով, սամբոյով, հոկեյով և ձկնորսությամբ։ Նրա ֆոտոսեսիաները, որտեղ նա հաճախ հանդես է գալիս առանց վերնաշապիկի, ցուցադրելով իր ֆիզիկական պատրաստվածությունը, մեծ ուշադրություն են գրավում։ Պուտինի սպորտային ակտիվությունը հաճախ օգտագործվում է որպես ցուցադրություն, ցույց տալու նրա ուժը և առողջությունը, ի տարբերություն, ասենք, ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի։
Վլադիմիր Պուտինի կառավարումը անշուշտ նշանակալի և հակասական է։ Նրա աջակիցները համարում են, որ նա վերականգնել է Ռուսաստանի տնտեսությունը և պաշտպանել է ազգային շահերը։ Մյուսները կարծում են, որ նա սահմանափակել է ժողովրդավարական ազատությունները և առաջացրել է միջազգային մեկուսացում։ Վլադիմիր Պուտինի արտաքին քաղաքականությունը մեծապես ձևավորում է Ռուսաստանի դերը միջազգային ասպարեզում։ Նրա իշխանության տարիներին Ռուսաստանը մեծացրել է իր ազդեցությունը մերձավոր Արևելքում, Արևելյան Եվրոպայում և Ասիայում։ Պուտինի արտաքին քաղաքականությունը հաճախ ուղղված է Ռուսաստանի ազգային շահերի պաշտպանությանը և միջազգային ազդեցության մեծացմանը։ Պուտինն իր նպատակներին հասնելու համար հաճախ է ռազմական ուժ և դիվանագիտական միջոցների օգտագործում։ Նա ակտիվորեն մասնակցում է միջազգային կազմակերպությունների աշխատանքին և հաճախ տարբեր կոնֆլիկտներում որպես միջնորդ է հանդես գալիս։ Պուտինի արտաքին քաղաքականությունը ուղղված է Ռուսաստանի դերի մեծացմանը միջազգային ասպարեզում և ազգային շահերի պաշտպանությանը։ Պուտինը մեծ նշանակություն է տալիս ռազմավարական գործունեությանը։ Նրա իշխանության տարիներին Ռուսաստանը մեծացրել է իր համագործակցությունը Չինաստանի, Հնդկաստանի և այլ երկրների հետ։ Պուտինը նպատակ ունի ստեղծել հզոր գործընկերություն, որոնք կօգնեն Ռուսաստանին ամրապնդել իր դիրքը միջազգային ասպարեզում։ Պուտինի արտաքին քաղաքականությունը հաճախ ուղղված է արևմտյան ազդեցության նվազեցմանը և նոր գործընկերության ստեղծմանը։ Նրա նպատակն է ստեղծել մի աշխարհ, որտեղ Ռուսաստանը կունենա մեծ ազդեցություն և կարողանա պաշտպանել իր ազգային շահերը։ Պուտինի իշխանության տարիներին Ռուսաստանը մեծ նշանակություն է տվել ազգային մշակույթի և պատմության պահպանմանը։ Պուտինը հաճախ հանդես է գալիս որպես ազգային արժեքների պաշտպան և մեծ ուշադրություն է դարձնում մշակութային նախագծերին։ Նրա իշխանության տարիներին իրականացվել են մի շարք նախագծեր, որոնք ուղղված են Ռուսաստանի մշակութային ժառանգության պահպանմանը։ Պուտինը հաճախ մասնակցում է մշակութային միջոցառումներին և աջակցում է արվեստի մշակույթի զարգացմանը։ Նրա նպատակն է ստեղծել մի հասարակություն, որը մեծ կարևորություն կտա ազգային արժեքներին և կպահպանի իր մշակութային ժառանգությունը։ Մի անգամ նա ցուցադրել է իր վարպետությունը Պիտերում կայացած բարեգործական համերգի ժամանակ։ Այդ ժամանակ նախագահը երգել է Blueberry Hills երգը, ելույթ ունենալով այնպիսի ականավոր հյուրերի մոտ, ինչպիսիք են Sharon Stone-ը և Kevin Costner-ը։ Պուտինը մեծ նշանակություն է տալիս կրոնական արժեքների պահպանմանը։ Նրա իշխանության տարիներին Ռուսաստանը մեծապես աջակցում է ռուս ուղղափառ եկեղեցուն և նպաստում կրոնական արժեքների պահպանմանը։ Պուտինը հաճախ հանդես է գալիս որպես կրոնական արժեքների պաշտպան և աջակցում է եկեղեցական նախագծերին, մեծ ուշադրություն է դարձնում կրոնական ազատություններին և նպաստում է կրոնական կազմակերպությունների զարգացմանը։ Պուտինի կողմից մեծ նշանակություն է տրվում նաև կրթության և գիտության զարգացմանը։ Նրա իշխանության տարիներին Ռուսաստանը մեծացրել է իր գիտական ներուժը և ստեղծել մի շարք կրթական ծրագրեր։ Նրա նպատակն է ստեղծել մի երկիր, որտեղ գիտությունը և կրթությունը կունենան մեծ նշանակություն և կպահպանվեն ապագա սերունդների համար։ 1983 թվականի հուլիսի 28-ին Պուտինն ամուսնացել է Լյուդմիլա Պուտինայի հետ։ Զույգը երկու աղջիկ ունի՝ Մարիա և Կատերինա։ Նրա բարեկամական կապերի ազգականների և վերջիններից կողմից զբաղեցված պաշտոնների մասին հատկապես ՌԴ-ում տարատեսակ խոսակցություններ կան։ Ընդհանրապես Պուտինի կերպարը հակասական է, խորհրդավոր, խարիզմա է պարունակում և շատերին ստիպում է վախենել նրանից։ Պուտինը մի ամբողջ կենդանաբանական այգի ունի, որը ներառում է նաև 4 շուն, լաբրադոր, 2 պուզելներ և կարկաչան, այծ իր ուլիկի հետ և գաճաճ ձիուկ։ Պուտինը հնաոճ իրեր է սիրում և որոշ հավաքածուներ ունի։ Apple ընկերությունը պատրաստել է նրա համար անվանական Apple Watch, որից աշխարհում հազարն են։ Նա գերազանց խոսում է գերմաներեն, բայց քչերին է հայտնի, որ նա նաև գիտի անգլերեն, լավ հասկանում է լեհերեն և ուկրաինայերեն։ Վլադիմիր Պուտինի ապագան դեռևս անորոշ է։ Նրա իշխանությունը մեծ նշանակություն ունի Ռուսաստանի համար, սակայն շատերի համար ապագան անկանխատեսելի է։ Պուտինի կառավարումը մեծ ազդեցություն ունի Ռուսաստանի զարգացման վրա, իսկ նրա ժառանգությունը երկար ժամանակ կզգացվի երկրի կյանքում։ Պուտինի ապագան սերտորեն կապված է Ռուսաստանի ապագայի հետ։ Նրա կառավարությունը մեծ ուշադրություն է դարձնում երկրի զարգացմանը և ապագա սերունդների համար պայմանների ստեղծմանը։ Այսպիսով Վլադիմիր Պուտինի կյանքը, քաղաքականությունը, ժառանգությունը մնում են կարևոր և արդիական թեմաներ, որոնք դեռևս քննարկվում են և հետազոտվում բազմաթիվ վերլուծաբանների կողմից։ Նրա իշխանության տարիները մեծ ազդեցություն են ունեցել Ռուսաստանի միջազգային քաղաքականության վրա, իսկ նրա ժառանգությունը դեռ երկար ժամանակ կզգացվի ոչ միայն ռուսական, այլ նաև համաշխարհային պատմության համատեքստում։ Պուտինի խորհրդավոր, ազգանվեր, ազդեցիկ և հզոր կերպարը դեռևս երկար կմնա համաշխարհային պատմության մեջ, կրթելով և զարմացնելով սերունդներին և ոգեշնչելով նրա կենսագրությունով հետաքրքրվողներին։ Рассчитывали на такой результат. Ну, так как я и сказал господину Карлсону, могу вам повторить. Ну, если они видят, что результат не получается, видимо, нужно вносить коррективы.
Но это уже вопрос, вопрос искусства политики. Потому что политика, как известно, это искусство компромиссов.